Զանգագրատան կամերային և հյուրընկալ սրահում դարձյալ միմյանց հանդիպել են մանկագիր Երազիկ Գրիգորյանն ու նրա հավատարիմ լսարանը։ Զանգագրատարակչության և հեղինակի գործակցության վերջին ամենաթարմ օրինակը կախարդին գումարած ագրավ գիրքը վերջերս է հանձնվել ընթերցողի գնահատմանը, ու սա առաջին հանդիպումն է հեքիաթագրի հետ։ Հարի Փոթերի, Սուպերմենի և բարձր տեխնոլոգիական նորույթների դարում հեշտ է արդյոք հեքիաթի միջոցով խոսել երեխաների հետ։ Եթե մանկագիր ես, հեքիաթագիր ես, արդեն ունես ասելիք, ունես գրելու բան, քեզ տրվում է դա, ուրեմն Հարի Փոթերները և Սուպերմենները չեն խանգարում ընդհանրապես, կարող են նույնիսկ օգնել, միջավայր են ստեղծում ընդհանուր, հեքիաթի մթնոլորտ են ստեղծում։ Կախարդին գումարած ագրավ գիրքը Երազիկ Գրիգորյանի 4-րդ ճողովածուն է։ Փոքրիկ ընթերցողը նրան ճանաչեց և սիրեց գնա ապրիր հեքիաթում չտեսնված դինոզավրը և այլ ճողովածուների շնորհիվ։ Նոր գիրքը 5 առանձին հեքիաթների շարք է, որն ամբողջանում է ընդհանուր սյուժետային գծով և նույն հերոսներով։ Ինքը հեղինակը վստահ է, որ հեքիաթները տարիքային սահմանափակում չունեն, քանի որ մանկությունը ապրել վերջացնելու տարիք չէ, և գործընկերներն էլ փաստում են, հրաշալի ինտերսանության նյութ է նաև մեծահասակների համար։ Մեծերն էլ աճույքով կարող են կարդալ, մեծերի ու փոքրերի համար է, կամ միասին ընթերցանության համար է, քննարկումների։ Գիրքը պիտի ինքեր լինի երեխային, ինչպիսի ժամանակներ էլ լինեն, այդ ժամանակները անցնում են, դժվարություններն անցնում են և մնում է մարդը, ձևավորված այսպիսի մարդը։ Հեքիաթ կարդացած մարդը ուրիշ է լինում, գիրք կարդացած մարդը ուրիշ է լինում։ Ես ինքս ընթերցողն եմ Երազիկի, շատ եմ սիրում իր հեքիաթներ, ստեղծագործությունը։ Ես շատ խորը անկում եմ տեսնում մեր հասարակության մեջ և հուսանք, որ գեղեցիկն է, որ պիտի փրկի, իսկ Երազիկի գրականությունը շատ լավն է և խորը, և գեղեցիկ, և ուսուցանող։ Աննա Հակոբյանի գունեղ և նրբաճաշակ ձևավորմամբ գիրքը գրավիչ է ու տպավորիչ։ Միմյանց հետ մշտապես կրվող կախարդ պառավն ու ագրավը անտանելիորեն չար լինելու իրենց ամբողջ կարողության փանդերց այնքան էլ վատ չեն, և գիրքն ի վերջո վերածվում է ընկերասիրության և հոգատարության ձոներքի։ Երեխաների հետ պարտադրանքի լեզվով խոսել չի կարելի, վերստին ընդգծում է մանկագիրը։ Այս ես խորհուրդներ տալ չեմ սիրում, խրատներ տալ չեմ սիրում, բայց դա նաև իմ հեքիաթներին է վերաբերում։ Ես ոչ մի բան չեմ սովորեցնում երեխաներին իմ հեքիաթներով, ես կիսվում եմ նրանց հետ, պատմում եմ նրանց իմ խոհերի մասին, այն ինչ զգում եմ հեքիաթ գրելով, ես խաղում եմ երեխաների հետ, նրանցից մեկն եմ դառնում։ Երազիկ Գրիգորյանի պատուհանից երևում են ցախավելով թրջող կախարդներն ու նրանցից անբաժան ագրավները, և այս պատմությունների շարունակությանը փոքրիկ ընթերցողը կծանոթանա արդեն նրա հաջորդ գրքերում։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։